Լսին, ինձ ուրախ եմ քո համար, որ գնում ես։ Ապրես, ես էլ եմ շատ ուրախացել։ Իսկ այդ հաստատա։ Հա, հա, ոնց չէ, գժվել ես։ Լավ, մի խփի, հասկացա։ Ես գնալուց պարտի կկազմակերպես, չէ՞։ Գանք ուրախանանք, քեզ չանաբարենք։ Սրահուշքը միտնեք, մնաք պարտին։ Բա դա հարցեր, դուք պրոբլեմ չունեք։ Հա, բարած դրա ոնց կլիներ։ Չկա ինձ ջուր շախտայինք հետևից։ Ես ձեզ չեմ խանգարում, անպայման պիտի նկատողություն անեմ։ Կներեք, ընկեր Սարյան, էլ չի կրկնվի։ Ներողություն։ Ալո։ Ինչպես թե անհետացել։ Բայց ես ինքս եմ այդտեղ տեսել։ Լավ։ Բանա ախր ընկեր Սարյան։ Մի տեսակ վախեցա, գիտեք։ Եղել է այն, ինչ կթվա, թե ոչ մեկի մտքով չէր կարող անցնել։ Բայց եթե եղել է, ուրեմն։ Ուրեմն, այնուամենայնիվ ինչ-որ մեկի մտքով անցել է։ Բոլորդ էլ գիտեք, որ ձեր կուրսեցու գիտական աշխատանքը շատ բարձր էր գնահատվել ակադեմիայի կողմից։ Եվ նա հնարավորություն ուներ կրթաթոշակ ստանալու և մեկնելու արտերկիր սովորելու։ Բայց ինչի է կանցյալով խոսում։ Որովհետև գիտական աշխատանքն անհետացել։ Ինչ կա խնդալու։ Նենց եք վախեցել, ոնց որ կոմպի մեջ չկա այդ գրավորը։ Չէ, չկա, այդ միակ օրինակն է եղել։ Հիմա ինչ պետք անեմ, ընկեր Սարյան, ախր դա միակ հույսն էր։ Ոչինչ, մի նեղ, ամեն ինչ լավ կլինի։ Դու խոս մի քիչ, մենք հոյդ ենք։ Հիմա արագ մի բան կմտածենք։ Մի բան բաներ կամ։ Աշխատանքը չէր կարող գովանալ ձեզնից բացի ոչ ոք։ Բայց մենք ինչ կապ ունենք։ Լսարանում, որտեղ մենք վերջին անգամ պարապել ենք, մեզնից հետո ոչ ոք չի մտել։ Դուրս եկեք բոլորը, ես հերթով կկանչեմ իմ աշխատասենյակը։ Շատ տարինակ բաներ են կատարվել սրանում։ Աստված իմ, ով կար էր տենց բանաներ։ Հաստորեն, ինչ-որ մեկը քովատն է ուզում։ Մտածի, թե քեզով ամենաշատը չի սիրում։ Իսկ ինձ թվում է Տարելային մարդ, ով քեզ շատ է սիրում։ Հա, ու չի ուզում, որ երկրից գնաս։ Սիրող մարդը տենց բան չեր անի, չհավատաս։ Դու էլ ամեն ինչի մեջ վատն ես փնտրում։ Լիզ, մի նեղվի, ուրեմն տենց էր նախատեսված քո համար։ Դու էլ իբր լավատեսնեիր, հա։ Իսկ ինձ թվում է, ես գիտեմ, ով կար էր տենց բանաներ։ Թվում է, թե արդեն գիտես, թե ով արել։ Ինչ եք այդքան փսփսում, տարբերակներ ունեք, թե ով կարող էր տանել։ Եթե չէ, թողեք հանգիստ երգ լսեմ գոնե։ Հա, հա, դու շարունակի երգ լսել։ Հա էլի, թե տարբերակ ունեք, ասեք մենք էլ իմանանք։ Եթե ինչ-որ մեկը մի ուրիշի անունը տվեց, իմացի, որ հենց ինքն էլ տարել աշխատանքը։ Բայց դու անընդհատ բողոքում էիր, որ չէիր ասում աշխատանքդ կատարել։ Այդ ոնց գրեցիր, այն էլ այդքան լավ։ Ես քո տեղը լինեի, կգնայի տուն ու նորից կգրեի նույնը։ Գիտեմ, որ բարդ է, բայց դու հուսահատվել էլ պետք չի։ Օպրես, շատ լավ մխիթարեցիր, գիտես։ Լսի, դու չգիտես, որ Լիզանսկի չի հիշում երեկ ինչ է արել։ Այդ թեզը ոնց է գրելու։ Ինչ որ մեկը չի ուզում, որ ես գնամ սովորելու։ Նարեկ, Արինք, բոլորս մտանք դեկանատ և հանձնեցինք մեր աշխատանքները։ Հա, Կեսարան, հետո։ Բայց դու գնացիր, կարող ես ասել ուր։ Չես գալիս, մի քիչ արագացրու։ Եկա։ Ուր գնանք, երեխեք։ Ես ժամանակ չունեմ, պետք է շուտ ուն հասնեմ։
Լավ, եթե չեք ուզում, ուրեմն տներով։ Կամ էլ մեկին կգտնեմ։ Մնա մի ուրիշ անգամ էլի, ժամանակ չունեմ, աշխատանքի եմ։ Ահա։ Գործունի այստեղ։ Ես կպարզեմ։ Ուրեմն աշխատանքները դնում եք դեկանատում ու գնում եք, բայց դու չես ուզում գնալ տուն։ Այն երկուսն են չեն ուզում մնալ։ Դե ճիշտ ասած, այդ օրը մեր տանը բարեկամները էին եկել ու ես չի ուզում գնալ տուն։ Պարզա։ Վերջին Կերսարյան ազատ եմ։ Մոռացա հարցնել։ Վերջը գնացիր տուն, թե գտար մեկին։ Պետք է ամեն ինչ անեմ, որ չկասկածի։ Կինո, չէ էլի կներես, մի ուրիշ անգամ, աշխատանքի եմ։ Գնացինք երեխիք։ Ես տուր։ Հիմա կգամ, դրսում սպասեք, լավ։ Չէ, ես օտարը շատ շուտ տուն գնացի։ Ես էլ։ Դու էլ ես շուտ գնացել։ Բայց այդ օրը դու հետ վերադարձար, չես հիշում։ Ոնց, բայց ինչի ես հետ եկել, բա մեզ ասեցիր, որ գնում ես լսարան, չէ։ Դե հա, եկա լսարան, բայց… Բայց ինչ, լսարան ու դեկանատը հետ իրար մոտ չեն։ Լավ, ինչ եք վերատվել, թողեք խոսի։ Իսկականից որ, կամելով ասեց, որ այդ կողմում մենակ դեկանատն է, կարող ուրիշ տեղ է մտել։ Եվա Սարյանը քեզ ականջում։ Մենով փնտրում ա, նա գտնում ա։ Լավ է, ջան։ Անպայման կհետևեմ խորհրդին։ Շնորհակալություն։ Չէ, սա տարօրինակ ա։ Գրիչը։ Գրիչի համար էիր վերադարձել։ Հա, իր մոտ էր պարզվեց։ Կանչ։ Կեսարյան, կցանկանայի մի բան ասել։ Կանչել եք ընկեր Սարյան։ Նստի։ Հույս ունեմ, որ ինձ չեք կասկածում։ Իսկ դու քեզ։ Սիրում ես գրիչներ հավաքել։ Թե վերցրել էիր, որ վերադարձնեիր տիրոջը։ Եթե իհարկե գիտեիր ով ա տերը։ Թե նման բան չի եղել առհասարակ։ Մի րոպե, ես մի հատ գրիչ եմ գտել։ Կարող ես սա։ Հա, ապրես, ինչ լավ ա կտար, այնքան եմ սիրում ես գրիչը։ Լավ ա, կասկածները ցրեցի։ Հուսով եմ, էլ ես տաղանելու բան չունես, կարանք գնանք։ Հա, գնացի։ Լավ է, դու գնա, մենք հիմա կգանք, մի քիչ խոսալու բան ունենք։ Եվ դու գնա, մենք հեսա դուրս կգանք, հա։ Նայ սովույթի Թոմածյան շփչուշն ես։ Ոնց ես, չեք բարիշալ։ Դե ինքը գիտեր, որ ես չէի հասցնում։ Գոնե կարար մի քիչ օգներ, ես էլ իմ աշխատանքը գրեի։ Մի նեղվի, միշտ չի, որ մարդիկ քեզ պիտի նույն կերպ պատասխանեմ, ոնց դու իրենց։ Բայց ես սիրում եմ մարդկանց օգնել։ Լսի, առաջինը քեզ օգնի, հետո նա ուրիշներին։ Այ ինձ նայի ու օրինակ վերցրու։ Համ էլ չես լսել, որ ասում են, առաջինը քո ծառը ջրի, հետո նա մյուսներինը։ Սպասում եմ։ Հա, նեղացած էր, որովհետև միշտ բոլորիս օգնում է։
Իսկ հիմա երբ իրան էր օգնություն պետք, ինքը չօգնեց։ Դու գիտես, չէ՞, որ ես կապ չունեմ դրա հետ։ Ճիշտ է, այդ օրը նեղացած էի քեզնից, որովհետև դու ինձ չօգնեցիր։ Ու ես տենց էլ չհասցրեցի ավարտել աշխատանքս։ Բայց ես տենց բան հաստատ չէի անի։ Արագ-արագ մենակ իր աշխատանքն արեց ու հանձնեց։ Դրա համար էլ տխուր էր։ Գիտեմ։ Երևի արի պայմանավորվենք, որ մարդ չի իմանա սրա մասին։ Դու ազատ ես, բայց իրեն կանչի։ Ոնց ասեք, ընկեր Սարյան ջան։ Սարյանը կանչում է։ Արի պայմանավորվենք, որ մեր կռվի մասին ոչ մի բան չենք ասի Սարյանին, լավ։ Լավ։ Ես արդեն ամեն ինչ պատմել եմ։ Ոնց թե պատմել ես։ Էհա, ինչ կա ասել եմ։ Ոհ, երկերը թեժանում են։ Չգիտեմ ով արել, բայց կարող է իրա վրա մնա։ Տեսնենք, տեսնենք, բայց վստահ եմ, որ չենք էլ իմանա ով է եղել։ Ահա, չեք էլ իմանա, սիրածս աղջկա համար ես պատրաստ եմ ամեն ինչի։ Ինկեր Սարյան, գիտեմ, որ արդեն իմացել եք, դրա համար ուզում եմ միանգամից ճիշտ ասեմ։ Ասա։ Ես իր աշխատանքին ձեռք չեմ տվել։ Գիտեմ, որ բոլորն էլ կարային իմ վրա կասկածեին։ Դե միակն եմ, ով աշխատանք չի ունեցել ու… Դու գիտես, չէ՞, որ նախանձը չարագործության համար շատ լավ մոտիվացիա է։ Ես միայն մի բան գիտեմ, որ ես չեմ արել։ Հա, այդ օրը ուզում է իրան տենայի, որ… Երեխեք։ Գնացեք, հիմա կգամ, արդեն ունի ցանում է։ Եկա, որ բոլորդ աշխատանքները հանձնեցիք, իսկ ես չէ։ Ես ինչ կապ ունեմ, գրեիր։ Իսկ հիշում ես, որ մոդուլայինների ժամանակ պիտի կտրվեիր, ես քեզ պատասխանները տվեցի։ Բա որ Ջոյի գիրքը չէր գտել, էդ էլ ես տվեցի, այդ ժամանակ լավ էր, հա։ Հիմա ինչ ես ուզում ինձնից։ Էլի կռվում եք, վերջացեք, հա, մեծ մարդիկ եք։ Դու կարայիր օգնել, բայց չօգնեցիր, էդ քո խղճի վրա մնա։ Իսկ դու հերիքան եղանաս, հա, մեծ աշխով ոչ ոք պարտավոր չի քո համար գիտական աշխատանք գրի։ Բա որ ես… Դու ի՞նչ… Մի երկու անգամ, բայց մարդիկ կային, որ առանց իր օգնության հաստատ դուրս մնացած կլինեին համալսարանից։ Իսկ հասկանում եք, թե դա ինչ պատի երևույթ է։ Ուրեմն բոլորի օգնող ուսանողին մի անգամ օգնություն է պետք եղել ու ոչ մեկը չի օգնել։ Չէ, դե այդքան էլ տենց չի։ Ես օրինակ չէի կարող օգնել, եթե թեմայից մենակ մի հոգի էր հասկանում, դրա համար էլ իրանից անեղացած եղել, որովհետև թեման էլ երկուսն էլ իրար նման էին։ Իսկ կա մեկը, որ ընդունակեր այդպիսի քայլի։ Իմ կարծիքով բոլորն էլ ընդունակ են։ Դու է։ Չէ, իմ համար մեկը ով ինչ կգրի, թե չէ ես էլ բոլորին նման կխնդրեի, որ ինձ օգնեն, բայց եթե կարողանայի, Լիզային հաստատ կօգնեի։ Իսկ կա էլ ինչ-որ մեկը, որ օգնել է բոլորին։ Կար։ Չէ, ինձ որ ոչ մեկի օգնությունը պետք չի, ինչ էլ ուզում ա լինի։ Բայց ինձ պետք ա։ Հա, երեխեք, հասկանում եմ, բայց իրոք չեմ կարա։ Անկեղծ քեզ չի ասի, բայց հիմա իրոք պետք ա, մի կես ժամ չես կարա տրամադրես։ Երեխեք, իրոք չեմ կարա, հասկացեք էլի։ Կլինի հանգիստ թողնեք իրան։ Կգանք ձեր տուն, կամ ասենք մեր տանը կարանք հավաքվենք, ֆրիկը պատրաստենք, կինո էլ գնայինք։ Հա, հաստատ արժի, ընտիր միտքը։ Խնդրում եմ։ Ոչ մի խնդրել, հավաքվում ենք ու մեզ օգնում ես, ու մեկ էլ… Ինչի՞ եք սենց անհանգիստ։ Դերելի բան կա։ Մարդ չիմանա։ Դե չի քննարկում, սրա մասին ոչ մի խոսք։ Երեխեք, մեծ սիրով կօգնեի, եթե հասցնեի, բայց հասկացեք էլի, չեմ կարա, պետքա գնամ տուն, սպասում են։ Չէ, ոչ մի տեղ էլ չես գնում։ Հիմա բոլորով գնում ենք մեր տուն, համ ուրախանալու, համ էլ դաս սովորելու։ Չէ, ավելի լավ է մեր տուն գնանք, երեխեք։ Չէ, չէ, մեր տուն ենք գնում։ Ես խորապես հիասթափված եմ ձեր վերաբերմունքից։ Կներեք, ընկեր Սարյան,
ու ի՞նչ տենց չի։ Մենք սովորում ենք, ուղղակի այդ մի օրն էր տենց։ Բայց դուք հանձնել եք չէ՞ աշխատանքները։ Դե հա։ Բայց ո՞նց եք գրել, եթե չեիք հասցնում։ Դե մնացինք երկուսս։ Չէ, երեխեք, ուրիշ տարբերակ չկա, պիտի նստենք գրենք։ Դե հա, մանավանդ որ արդեն արած բան ունենք։ Կգաք հավաքվենք մեր տանը խելքի տան գրենք։ Հա, ես համաձայն եմ։ Բա դու ասում ատունը ինձ են սպասում։ Հետաքրքիր էլի, այդ ինչ ա կատարում տանը, որ չի կարասենք մի քիչ ժամ տրամադրի օգնի։ Դե հիմա մարդը կարողա զբաղված ա, ոչ էս կարա մեղադրել։ Չէ, ուղղակի հետաքրքիր էր, այդքան բան։ Մի խոսքով գնում ենք մեր տուն։ Գնացինք։ Չէ, ես չեմ գա։ Մի խոսքով վերջում երկուսդ գնացել եք Դավիթի տուն։ Ու մի գիշերում գրել եք այդ մնացած բոլոր աշխատանքները։ Հանկեր Սարյան, ասնիվ խոսք, ու ենքան եք ծիծաղել, չեմ պատկերացնի, որ հույսներս չդնեինք ուրիշների վրա, հիմա գրել վերջացրել էինք։ Նա էլ գնացել է մենակ տուն, հա՞։ Չէ, դու ինձնից մի բան թաքցնում ես։ Ինքը տանը չի եղել։ Որտեղ է եղել, կասես։ Կանչիրան, ի՞նչ եղան, արդեն հոգնեցինք։ Երևի ինչ որ բանը պարզվի։ Դժվար թե մի օրում սա բանը պարզվի։ Ինչ որ բան կա, որ պարզ չի։ Ինչի՞ քեզ ինչ որ բանը պարզ։ Մի ռոպե, ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Պարտադիր չեմ ես իմանանք։ Էլ մի ասա, որ ես եմ, արդեն հասկացա։ Կասես թե որտեղ ես եղել, ես բան չեմ ասել։ Ինչ որ բան եք թաքցնում, չեմ հասկանում։ Համբերի, շուտով ամեն ինչ ենք իմանանք։ Համբերում եմ։ Ես ճիշտ եմ։ Սեղ մի բան ինչի։ Տուն թե աշխատանքի։ Ես եմ։ Դու գնացել ես ամեն դեպքում նրանց տուն։ Հա, ես պահելու բան չունեմ, ինչ կա եմ ասում։ Գնացել եմ նրանց տուն ու իրա քուրիկն ասեց, որ աշխատանքի է։ Իսկ քեզ երբևէ չի հետաքրքրել, թե նա ինչ է աշխատում եւ որտեղ։ Կհետաքրքրեր, եթե չիմանա։ Դե ինչ պիտի աշխատի, որ պարզ չի։ Բոլորին ասա թող գնան լսարան, ես գալիս եմ հիմա։ Լիզա և Սոֆի, եկեք գրատախտակի մոտ։ Առաջին հերթին ընկերներ։ Ուզում եմ հասկանաք, որ մենք էստեղ չենք հավաքվել, որ որևէ մեկին մեղադրենք եւ իրականում դրա իրավունքն էլ չունենք։ Դու ես իր աշխատանքը գողացել։ Ես չեմ զարմանա։ Բայց ումից քեզնի չի սпасում։ Խնդրում եմ, ոչ մի բանում անհիմն մի մեղադրեք։ Անհիմն ոչ մեկի պետք չի մեղադրել, որովհետեւ երբ դու բերեցիր քո աշխատանքը, ինձ համար ամեն ինչ պարզ էր, որովհետեւ քո աշխատանքը չափից շատ իդեալական էր։ Միջոպը Այսինքն դու չես գրել։ Խնդիրը սկսեցիր բացահայտել դու, երբ պատահաբար ասացիր աշխատանքի էր գնում բառը։ Ինչ աշխատանք, դու աշխատում ես։ Ուզում ես քեզ հարցեր կամ քո աշխատանքից։ Քեզ էլ կարող եմ տալ, բայց պետք չի, որ դու պատասխանես, որովհետև ես արդեն ամեն ինչ գիտեմ։ Ինձ պարզ է։ Ես որ ոչ մի բան չեմ հասկանում։ Ինձ համար էլ ոչինչ պարզ չի։ Թող իրանք ասեն, քիչ էլ մնում ենք եկրվենք արդեն։ Ես եմ գրել այդ աշխատանքը։ Դու? Հա, հենց ես։ Մենք բոլորս արդեն կարծում եմ հասկացել ենք։ Դու չգիտեիր։ Չէ, ինքը չգիտեր։ Ինքը չի խափում։ Ես ուղղակի իմ աշխատանքն եմ կատարել։ Ես չի հասցնում ու պատահական գովաս տեսա, որ ինչ որ ընկերություն գումարի դիմաց գիտական աշխատանքներ ա գրում։ Եվ որոշեցիր դիմել այդ ընկերությանը։ Դու էլ գրեցիր չիմանալով, թե ում համար ես չէ գրում աշխատանքը։ Այսինքն, ով է մեղավոր։ Երկուսն էլ մեղավոր են։ Հիշեցնում եմ ընկերներ, մենք չենք կարող այստեղ ոչ մեկի մեղադրել։ Բայց եթե իրանք… Լավ, միած կլինի իրան հանգիստ թողեք։ Հայելի, երևի ինքն է մեղավոր, այն մարդ իր աշխատանքն է կատարել։ Ու հետո, երբ իմացել է, որ իր աշխատանքը կարող է բարձր գնահատվել, որոշել է ոչ թե գողանալ, այլ փոխարինել աշխատանքը ավելի անգրագետ աշխատանքով։ Դրա համար ընկերներ, եկեք հարգեք ինքներդ ձեզ առաջին հերթին։
Մի տրամադրեք ձեր աշխատանքները ոչ մեկին, անգամ եթե ձեր ընկերներին եք տրամադրում, որովհետև դրանով իսկ արչի ծառայություն եք մատուցում ձեր ընկերոջը։ Եվ հավատացեք ձեր ուժերին, լավ սովորեք։ Իսկ հիմա կարծում եմ, որ արդար կլինի, որպեսզի դուք երկուսդ էլ հրաժարվեք այդ աշխատանքի հանդեպ հավակնությունից, որովհետև իրականում դա էլ է թերի։ Թերի? Չի կարող այդպեսի բան լինել։ Ինչու՞։ Ոնց ինչու, ընկեր Սարյան, որովհետև Սոֆիի գրած ռեֆերատը ամենագրագետ աշխատանքն էր, և նա նույնիսկ մեզ է օգնել։ Ես հասա իմ նպատակին, նա կմնա Հայաստանում, իսկ թե ինչ կարծիք կկազմեն իմ մասին, ինձ արդեն չի հետաքրքրում։ Եկել է ժամանակը, ես հիմա կբացահայտեմ նրան։ Կեսարյան, ես գիտեմ, թե ով է փոխարինել ռեֆերատը։ Եվ դա արել է… Ես եմ արել։ Ու դրա համար պատճառ ունեի։ Ես գիտեմ այդ պատճառը։ Գորը սիրուց դրթված է գնացել այդ քայլին, և միևնույն ժամանակ կանխել է ևս մեկ արտագաղթ։ Ինչպես որ ինչպես ասացի, լավ սովորեք, և ձեր հայրենիքի համար արժանի զավակ մեծացեք։